Պարոն Մամիջանյան, հոկտեմբերի 27-ը պետականության վրա հարձակման դրվագ է, տեսնում ենք, որ այս հարձակումների շղթան այսօր կանգ չի առնում, ինչ դիտարկումներ ունեք? Շատ բարդ է այսօր որևէ դիտարկումներ ասելը, բայց ես երևի փորձեմ մեկ կամ երկու նախադասությամբ դա ամփոփել. Պատմությունը ցույց է տալիս, որ հայազգին հաղթել արտաքին ներգործությամբ, ուղիղ թշնամական գործունեությամբ անհնար է լինում կամ շատ բարդ. Տարբեր ժամանակներ, տարբեր եղանակներով հայազգի ապագայի վրա ստվեր, արցական կամ հայազգի բարելության, հայոց պետականության, հայոց երկու պետականությունների բարելության վրա ստվեր գցելու տարբերակը գտնում են ներսից ներազդելով։ Այդպիսի դեպքեր հոկտեմբերի 27-ը և նաև վերջին նորագույն պատմությունը ցույց տվեց, որ Արցախի հանձնումը Հայաստանի Հանրապետության անվտանգային պետության, մեր պետությունների պատմությունը։ Կարծում եմ մենք դրանից դասեր պետք է քաղանք։ Դասեր քաղանք։ Ո՞նց է առանձնացված այս մասի վերաբացումը, այս առումով ինչ կարող եք ասել։ Հիմա էլ նշվում է, որ ակտիվ նախաքննություն է ընթանում։ Սա հանրության ուշադրությունը շեղելու համար է, թե այնուամենայնիվ կարող է ինչ-որ իրադարձությունների վրա լույս սփռել։ Գիտեք, եթե այս հարցը տայք 2019-ին, մինչև պատերազմը, մինչև այն բոլոր դավաճանություններով իրենք արել են, ես գուցե այսպես չպատասխանեի, բայց հիմա կամ այն ժամանակ գուցե զարմանայի, որ հոկտեմբերի 27-ի ոչրագործությունը, ողբերգությունը, կասեի, որ ոչ մի հայ երբեք քաղաքական դիվիդենդի համար հոկտեմբերի 27-ը չի շահարկի։ Բայց հիմա ես սրանցից ոչ մի բանի վրա չեմ զարմանում, իրենք ունակեն ցանկացած ոչրագործություն, ցանկացած արհավիրք, ցանկացած ծանր, դառը, ցավոտ իրադարձություն փորձեն օգտագործել իրենց կեղտոտ քաղաքերի համար, նույնիսկ չեմ ուզում մեկնաբանել դա։ Իրենք երբեք ոչ մի դեպքում հերթագրված չեն արդարադատության, իրականության կամ որևէ ճշմարիտ բան բացահայտելու մեջ, դա իրենց չի հետաքրքրում։ Իրենց հետաքրքրումը իրենց իշխանությունը պահելը, իրենց աթոռը պահելը, երկու լայք ավել փախցնելը, մի քանի հայի ավելի շատ խապելը և որպես արդյունք մեր երկրի համար ավելի մեծ վտանգ ստեղծելը։ Ես իրենցից որևէ ակնկալիք չունեմ այս հարցում։ Պարոն Մամիջանյան, քանի որ այսօր ծաղիկներ խոնարեցինք նաև Վազգեն Սարգսյանի հիշատակի առաջ, ուզում եմ հենց Վազգեն Սարգսյանի բառերով հարցադրումը ձևակերպել, մեղրին մի օր պայթելու է Երևանի կենտրոնում։ Այսօր հայկական խաչմերուկից վերաձևակերված խաղաղության խաչմերուկը արդյոք այն կանխատեսումն է, որ Վազգեն Սարգսյանն արել էր դեռ տասնյակ տարիներ առաջ։ Փաշինյան, ես դրա մասին երեկ ասել եմ։ Փաշինյանը ու իր խմբակը նոր բրենդային բառ են վերցրել՝ խաղաղություն, և այն օգտագործելու են իրենց ցանկացած գործողության համար։ Խաղաղության կապիտուլյացիա, խաղաղության հողանձնել, խաղաղության Հայաստանի քարտեզը, Հայաստանի ինքնիշխան տարածքները տալ հակառակորդին, ամեն ինչը ձևակերպելու է խաղաղության տակ։ Ինչ է դրա մեկնաբանում, դրա մասին խոսելն անգամ ավելորդ է, իսկ ես շատ խնդրում, ես գիտեմ, որ դուք դա նկատի չունեիք, բայց Փաշինյան ու իր քարոշչա մեքենան, երբ որ փորձում են իր գաղափարների ու սպարապետի գաղափարների միջև զուգահեռներ տանել կամ ինչ-որ ինքնա երբեմն փորձում ներկայանալ որպես սպարապետի հիշատակի պաշտպան, դա ոչ թե սրբապղծություն է, դա սրբապղծությունից անդին է։ Ես տարիքով փոքր եմ, ընդհանրապես կարդացել եմ այդ ամենը, բայց իմ ավակ ընկերները, մեր հայրենակիցները, որոնք այդ ժամանակ եղել են և հետևել են անցուդարձին, շատ լավ գիտեն, թե ով էր Փաշինյանը, թե ինչպես էր սպարապետը վերաբերվում Փաշինյանին, և ես սա մի անգամ ասել եմ, եւս մեկ անգամ կհիշացնեմ, Փաշինյանը պիտի լավ հիշի 90-ականներին, հայոց բանակի, հայոց փառապանց բանակի հասցեին զրպարտություններ հրապարակելու համար, ինչ որակումների էր արժանացել սպարապետից, պիտի լավ հիշի, թե իր տարբեր թերթոններում
ինչ կեղտ էր թափում հերոսների վրա, մասնավորապես սպարապետի։ Ես ամեն անգամ զարմանում եմ, թե ինչքան կարելի է քաղաքականության խաթեր զզվելի արշավներ անել։ Դա է իմ պատասխանը։ Արցախը կորցրեցինք, հիմա արդեն Սյունիքը կորցնելու վտանգի առաջ ենք։ Փաշինյանի հետ կապված ամեն ինչ բոլորիս համար արդեն իսկ պարզ է, ինձ թվում է, իրեն ընտրողների համար էլ։ Հիմա ընդդիմությունը միթե անզոր է, այսինքն ռեսուրսների տիրապետող ընդդիմությունը անզոր է, տպավորություն է ստեղծում, որ գուցե հասկանում եք, որ արդեն հնարավոր չէ որևէ բան փոխել, չեք ուզում գալ եւ ընկնել այսպես Սավել Շահրամանյանի օրը եւ վերջին ստորագրությունը ձեզ մնա։ 5-րդն, նախ խնդրում մի քանի կետով դառնանք, էլ ես որպես վիրավորանք չեմ անցալի ձեր ասածները, բայց ձեր ասածների մեջ վիրավորանքի կարիք կա։ Նախ պետք չի թելել իշխանության քարոզչական թելը։ Սամվել Շահրամանյանը չի հանձնել Արցախ։ Արցախ ստորագրությունը մնացել իր վրա, դա եմ ասում։ Արցախը հանձնվել է Նիկոլ Փաշինյանի Պրահայի հայտարարության արդյունքում։ Մեկ, երկրորդ, մեր կուսակցությունը երբեք պատասխանատվությունից չի խուսափում։ Մեր կուսակցությունը ստանձնել է պետական կառավարման պատասխանատվությունը այնպիսի փուլերում, այնպիսի իրավիճակներում, երբ անհրաժեշտ էր հենց դաժանակիր աշխատանք։ Սա երկրորդ։ Երրորդ, ռեսուրսների հետ կապված։ Եթե հանրապետականը միայնակ ունակ լիներ հեռացնել Փաշինյանին, մենք դա արած կլինեինք շատ վաղուց։ Ցավոք, միայնակ մենք դա անել չենք կարող, բայց թույլ տվեք վերաձևակերպել ձեր ասածը։ Այստեղ արդեն ընդդիմության հարց չի, այստեղ հայրենասերների հարց։ Հայրենասերները այժմ ապաթիայի մեջ են, հիասթափության, հուսալքության, բայց արդարությունը պահանջում է, որ Փաշինյանն ու իր խմբակը իր դատաստանը ստանան, ու իրենք դա ստանալու են։ Ես դա խոստանում եմ։ Ես չեմ կարող ասել ժամանակ, ես չեմ կարող ասել վաղ կամ մի ամսից կամ 5 օրից, բայց ես լավ գիտեմ հայ ազգի պատմությունը ու վստահ գիտեմ, որ դավաճանները իրենց դատաստանը ստանալու են։ Շնորհակալ եմ։